Հունիսի 26-ին իրականացավ «Ինվետ» ընկերության ցանցային խանութների Ախալքալաքի մասնաճյուղի պաշտոնական բացման արարողությունը, որին ներկա էին ընկերության ներկայացուցիչները, Ախալքալաքի ավագանու անդամներ, անասնաբույժեր, ֆերմերներ եւ այլոք։ Დღეს ახალქალაქში, ქალაქ ახალქალაქში კომპანია ინვეტის რიგით 36 ფილიალი გაიხსნა. ჩვენს ფერმერებს, ახალქალაქის მუნიციპალიტეტში არსებულ ფერმერებს, საზოგადოებას ეხსნება შესაძლებლობა, რომ ისარგებლონ. Այսօր Ախալքալաքում բացվեց «Ինվետ» ընկերության հերթական 36-րդ մասնաճյուղը։ Այսուհետ Ախալքալաքի մունիցիպալիտետի ֆերմերներն ու բնակիչները հնարավորություն կունենան օգտվել «Ինվետի» կողմից ներկայացրած լայն տեսականիից։ Մեզ մոտ ներկայացված են անասնաբուժական դեղամիջոցներ, կերեր եւ խնամքի միջոցներ բոլոր տեսակի գյուղատնտեսական կենդանիների ու թռչունների համար։ Բացի այդ, առաջարկում ենք նաեւ ընտանի կենդանիների, շների ու կատուների համար նախատեսված կերեր, վիտամիններ, աքսեսուարներ եւ անհրաժեշտ այլ պարագաներ։ Սիրով սպասում ենք բոլորին մեր նորաբաց մասնաճյուղում։ ევროპული წარმოშობის პროდუქცია წარმოდგენილი თავის ფილიალებში. ასევე მინდა აღვნიშნო, რომ წელს კომპანია ინვეტისთვის საიუბილეო წელია, 25 წლის ხდება კომპანია და მისასალმებელია, რომ ჯავახეთში, ასეთ მნიშვნელოვან ქალაქში, რეგიონში ესეთი კარგი ფილიალი გაიხსნა და კომპანია ინვეტი აგრძელებს ასევე ფილიალების გახსნას სხვა რეგიონებში და სხვა მუნიციპალიტეტებში. ფილიალში წარმოდგენილი არის ძირითადად ვეტერინარული პრეპარატები, საკვები, საკვებდანამატები. Կան նաև տեղական արտադրության դեղամիջոցներ, որոնք առանձնանում են իրենց որակով ու արդյունավետությամբ։ Դրանք համեմատաբար ավելի մատչելի են, և ֆերմերները կարող են ձեռք բերել ու օգտագործել դրանք։ Საკვებდანამატები, პრემიქსები, ასევე შეუძლია თუ ყავს ძაღლი და კატა, ზოო აქსესუარებიც. «Ինվետ» ընկերությունն առաջարկում է իր հաճախորդին տարբեր տեսակի կերեր, վիտամիններ, դեղամիջոցներ ու աքսեսուարներ ընտանի կենդանիների ու թռչունների համար։ Բացի այդ, ընկերությունը նշում է նաև հոբելյանական 25-ամյակը։ Այս տարիների ընթացքում նա հասցրել է տարածվել Վրաստանի տարբեր մարզերով մեկ ու իր հաճախորդներին սպասարկել բարձրորակ ապրանքատեսականիով։ მინდა გისურვოთ პირველ რიგში, მე მგონი, მნიშვნელოვანი ერთ-ერთი საუკეთესო მაღაზია ფერმერებისათვის, კერძოდ მეცხოველე ფერმერებისათვის. კარგი იქნება თვითონ სპეციალისტებიც ბევრი რო გყავდეს ამ მიმართულებით. წარმატებები მინდა გისურვოთ, როგორც შევხედე მაღაზიაში ბევრნაირი სხვადასხვა სახეობის პროდუქცია წარმოდგენილი, როგორც სამკურნალო, ასევე საკვები პროდუქცია. Այսօրվա օրով էսի խանութը բացվում են երև, ես ճոգեցի որ նորություն է մունիցիպալիտետին, այնտեղ որ այնպես տարբեր ձևի պրոդուկցիան կա այս խանթի մեջ, որ կրնա լուբոյ ֆերմերը, անասնապահող եղնի, թե ինչ ֆերմեր կեղնի, օգտվի այս խանթով, վերիկո իրանց համար կեղնի մե, այսպես ասած, մե տեղը, որտեղ որ կրնա ամեն ձևի անասնապահության առնե համ պրոֆիլակտիչեսկի, համ բուժելու դեղեր, համ մալի համար, ոչխարի համար ու տարբեր ձևի ժիվատնովներուն համար կերերը առնեն ու օգտվին այսի խանթով։ Պետք չի եղնի տարբեր տեղեր պտտելը, ամեն ինչը մե տեղում կրնան օգտվին։ Առաջի, այսպես ասած, խանութն է, վերիկո այսպես ձևի պրոդուկցիան իրանք պրեդլագատ կենեն ֆերմերներուն։ Մունիցիպալիտետի մեջ կար այդպես խանթները, տարբեր ձևի երկու-երեք հատ խանութ կա, բայց որպես այսպես տարբեր ձևի պրոդուկցիայով, այսպես ամեն ձևի պրոդուկցիայով, էսիկ առաջինն է վերիկո ֆերմերներուն պրեդլագատ կենեն իրանց պրոդուկցիան։ Ախալքալաքում այսօր գործում են բազմաթիվ անասնապահական խանութներ։ «Ինվետը» ևս համալրեց նրանց շարքը ու իր հաճախորդին է խոստանում որակյալ ապրանքատեսականի։